Ողջույն, դուք դիտում եք Civilnet Business-ը, տաղավարում հյուրընկալել եմ Հայկ Գևորգյանին, նախկին պատգամավոր եւ տնտեսական մեկնաբան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար, Հայկ։ Ես եմ շնորհակալ։ Տեսեք, արդեն տևական ժամանակ է, տևական որն է, 1 ամիս է, 1 ամսից ավել է Ռուսաստանը կիրառել է, կարելի ասել տնտեսական պատժամիջոցներ Հայաստանի նկատմամբ եւ այդ պատժամիջոցները հիմնականում կամ սահմանափակումները առևտրային վերաբերում են գյուղմթերքին, այսինքն այն կարանտինային ապրանքներին, որոնք Հայաստանից արտահանվում էին սովորաբար հիմնականում Ռուսաստան եւ հիմա կառավարությունը մի կողմից որոշակի սուբսիդիոն ծրագրեր է կանցնում, լոգիստիկան է սուբսիդավորում, որպեսզի այլ շուկաներ գնան դրանք եւ մյուս կողմից Եվրոպական միությունը որոշակի արտոնություններ է տրամադրում, որպեսզի իր շուկան, հենց իր շուկա մտնեն այդ ապրանքները։ Ընդհանուր ազդեցությունը Հայաստանի գյուղատնտեսության վրա, ձեր կարծիքով ինչպիսին կարող է լինել այս, եթե դիտարկենք ելնենք այն կանխավարկածից, որ դրանք կարող են լինել երկարաժամկետ այս սահմանափակումները։ Անշուշտ հետևանքները կլինեն զգալի, բայց պետք է հաշվի առնել նաև մեր տնտեսվարողների, այսպես ես միշտ դրա մասին խոսում եմ, հենց առիթ է լինում արագ արձագանքման կարողություններին։ Մեր բիզնեսը իրոք շատ արագ արձագանքում ստեղծված իրավիճակներին, կարող ենք հիշել նաև 2022 թվականը, թե ինչպես էին միջազգային ռեյտինգային կազմակերպությունները կանխատեսում, որ Հայաստանի տնտեսությունը կնվազի ռուս-ուկրաինական պատերազմը սկսվելուց հետո, բայց աննախադեպ աճ ունեցավ այդ տարի, հենց մեր բիզնեսմենների արագ արձագանքման կարողությունների մասին է խոսում։ Ասում որ ադապտացվում են, ճկուն են։ Շատ արագ են գործում ու հիմա էլ ես տեսնում եմ լինելով ոլորտում, թե որքան այսպես արագ գործողությունների պլաններ են մշակում։ Անշուշտ դա որոշակի ժամանակ է պահանջում, անշուշտ պահանջում է, որ լրացուցիչ ռեսուրսներ ծախսվեն ապրանքի արտահանման վեկտորը փոխելու ժամանակ առաջացող նոր խոչընդոտները հաղթահարելու համար, խոսքս նոր սերտիֆիկատների, նոր փաթեթավորումների եւ այլնի մասին է, բայց նաեւ ինձ համար այսպես զարմանալին, ամենալավ իմաստով խոսքից դա եվրոպական կառույցների այդչափ արագ արձագանքներ։ Մենք սովոր ենք, որ եվրոպական կառույցները շատ դանդաղ են գործում։ Այս անգամ մենք ունեցանք, կարելի ասել, կայծակնային արձագանք։ Այդ առումով ես կարծում եմ, որ այս տարի դենք սեզոնային հիմնականում բնույթակրում գյուղատնտեսությունը, այս տարի կլինեն որոշակի խնդիրներ, բայց հաջորդ սեզոնին արդեն խնդիրը կսկսի կարգավորվել։ Եթե ելնում ենք նրանից, որ ձեր ասած կանխավարկածից, որ այո, կարող է նաև կարգավորվել մշտական այսպես բնույթակրելու դա։ Այս առումով գամ վարչապետի հայտարարությանը, որ եթե մինչև այս նախընտրական շրջանում վարչապետը եւ Հայաստանի իշխանությունները մեծ հաշվով բավական դիվանագիտական էին արձագանքում Ռուսաստանի այդ սահմանափակումներին, վերջին շրջանում, հատկապես կառավարության նախավերջին նիստի ժամանակ ավելի կոշտ էր այդ արձագանքը, հայտարարելով, որ ԵԱՏՄ-ն պետք է ասի ինքը կա, թե չկա։ Հիմա հարց, եթե ԵԱՏՄ-ն հիմնված այդ 4 հիմնական, այսպես ազատությունների վրա, կապիտալի, ֆինանսների, աշխատուժի եւ ապրանքների ազատ տեղաշարժի վրա, եւ դրանցից մեկը գոնե այս պահին ինչ որ չափով սահմանափակվում է, Սա բացի նրանից, որ հեղինակության վրա ազդող գործոն է տվյալ կառույցի, ընդհանրապես որքան երկար տրամաբանության տեսանկյունից սա կարող է տևել։ Կանխատեսելը դժվար, որտեղ մենք փորձում ենք այդ առաջնորդվել պարզ տրամաբանությամբ, բայց ես չեմ տեսնում ռուսական գործողությունների, Ռուսաստանի գործողությունների մեջ այդ տրամաբանությունը, որովհետև եթե նախ ինձ համար ակնհայտ է, որ սա ունի ներքաղաքական իրավիճակի վրա ազդելու Հայաստանի ներսում ներքաղաքական իրավիճակի վրա ազդելու նպատակ, որը արդեն անտրամաբանական է, եւ չեմ կարծում, որ պետք է առաջնորդվենք այդպես շատ բնական դրամաբան, բայց այնուամենայնիվ եթե Ռուսաստանը որոշում են կայացրել, որ
պիտի Հայաստանը դուրս գա ԵԱՏՄ-ից, հա, կամ կատարի որոշակի ներքաղաքական պահանջներ, իհարկե բնականաբար Հայաստանը պետք է դուրս գա ԵԱՏՄ-ից։ Հայաստանն էլ հիմնադիր, այսպես ասենք, անդամ այդ կազմակերպության, ես խիստ կասկածում եմ, որ 5 անդամներից առնվազն, բացի Հայաստանից առնվազն 2-ը, այսպես ասենք, ուրախ կլինեն, որ դա տեղի ունենա։ Երկուս ասելով Ղազախստանի ու Қырғызստանի եւ Ղրղստանը, նրանք էլ որոշակի, այսպես քաղաքականություն ենք մտնում, ճիշտ է, նրանց վրա ազդեցություն իրենք են զգում եւ կարծում եմ, որ իրանց համար սա կլինի ազդանշան, որ Ռուսաստանի հետ միևնույն տնտեսական միության մեջ լինելը ինքը հղի է բավական մեծ վտանգներով։ Բայց նրանք էլ Ռուսաստանի եւ Բելարուսի հետ միասին պահանջել են հայտարարությամբ Հայաստանից կամ կոչ են արել Հայաստանին, որ վերջնական կողմնորոշվի եւ հարակվի անցկացնի։ Իսկ մենք չգիտենք, թե նրանցից ինչ է պահանջել Ռուսաստանը մինչև դա։ Լավ, վերադառնալով տնտեսություն։ Ամեն դեպքում այո, այստեղ քաղաքական տրամաբանությունն է աշխատում, բայց այս պահին մեր ֆերմերները վնասներ են կրում, հա։ Տարբեր հաշվարկներ կան։ Կենտրոնական բանկը հաշվարկել է, որ այն ապրանքները, որոնք այս պահին սահմանափակումների տակ են, արտահանման այդ կտորը մոտավորապես Հայաստանի ՀՆԱ-ի 2%-ն է կազմում։ Եթե չեմ սխալվում, ֆինանսների նախարարությունը կարծում է, որ 1.8%-ի մասին է խոսքը։ Այսօր, եթե հանում ենք այնտեղ ջերմուկը եւ որոշակի ալկոհոլային, այսպես արտադրանքները, ըստ տնտեսագետ Հայկ Ասիֆանյանի ղեկավարած կառույցի, այսպես հաշվարկների, մոտավորապես $260 միլիոն արտահանման մասին է խոսքը։ Ամեն դեպքում խնդիրն է, որ որքան էլ փոքր կամ մեծ լինի, բայց գյուղացիական տնտեսություններ շատ են, որոնք ներգրաված են այս ոլորտում, 100,000-ավոր կարելի ասել փոքրիկ ֆերմերների մասին է, հա։ Այս առումով սա ինչ ազդեցություն կարող է ունենալ ոլորտի վրա։ Ազդեցությունը կլինի մեծ, ինչպես ասացինք, առնվազն այս տարի, որտեղ սեզոնը սկսվելուն զուգահեռ մտցվեցին այդ այսպես կոչված սահմանափակումները, որոնք իրականում պատժամիջոցներ են, ընդհանուր տնտեսական իրավիճակի վրա ազդեցությունը կլինի չնչին ընդհանուր, բայց կոնկրետ ոլորտի վրա ազդեցությունը շատ մեծ է լինի, կոնկրետ տնտեսվարողների համար կարող է լինել շատ ավելի ծանր։ Այո։ Մենք ականատես ենք լինում, որ կառավարության յուրաքանչյուր նիստին աջակցության ինչ-որ նոր ծրագիր է մշակվում, բայց դա երկար տևել չի կարող։ Այստեղ խնդիրը գյուղատնտեսության վերափոխման, գյուղատնտեսության ռեֆորմի մասին է։ Այն գյուղատնտեսությունը, որ մենք ունենք, դա կիսասովետական, կիսամիջնադարյան գյուղատնտեսություն է եղել տարիներ շարունակ եւ անկախ ամեն ինչից կլինի ռուսական շուկան, չի լինի ռուսական շուկան, այդ գյուղատնտեսությունը ինքը դատապարտված է։ Այդ գյուղատնտեսությունը չի կարող լինել երկար կյանք ունենալ, չի կարող։ Ամբողջ ստրուկտուրան գյուղատնտեսության պիտի փոխվի։ Խոսքը արդյունաբերական գյուղատնտեսության մասին է։ Եթե դա մենք չենք ունենում, էական չի կլինի ռուսական պատժամիջոցներ, չեն լինի ռուսական պատժամիջոցներ, օրերից մի օր այդ խնդրի առաջ մենք կանգնելու ենք։ Օրինակ ելնելով կոնկրետ որակի հետ կապված հարցերից։ Միայն որակի չէ, որակ, քանակ, փաթեթավորում, արտահանման սխեմաներ, դուք չեք կարող 2 տոննա ծիրանով մասնակցել արտահանման գործընթացին, հասկանում եք, ձեր նման պիտի լինի եւս մի 50,000 հոգի, որպեսզի արտադրեք այնքան ծիրան, որը կարող է որևէ շուկայում թելադրել իր տեղը։ Նիշան այո, դրա համար ենք մենք ասում, որ գյուղատնտեսությունը պիտի լինի արդյունաբերական, ստրուկտուրիզացված, իր արտահանման սխեմաներով, սերտիֆիկատներով համապատասխան,
առանց դրա չի լինի։ Մենք կարող ենք օրինակներ բերել, որ գյուղատնտեսության մեջ խնդիրներ են ծագել նույնիսկ այն ժամանակ, երբ որ շատ լավ հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Դա 98 թիվը կարող ենք հիշել, հա, երբ որ Ռուսաստան դեֆոլտ հայտարարեց Հայաստանից, արտահանումը կանգնեց, ուղղակի կանգնեց։ Մենք չենք հիշում դա, վաղուց էր, բայց եթե մի քիչ լարենք հիշողությունից կարող ենք։ Այսինքն Ռուսաստանում գնողունակության, վճարունակ գնողունակության նվազումը այսպես թե այդպես բերելու է մեր ապրանքների համար խնդիրներ։ Դա համար մենք պիտի գյուղատնտեսություն ունենանք այնպիսին, ինչպիսին պահանջում է ընդհանուր ժամանակակից աշխարհը։ Լավ, այնուամենայնիվ հայ, քանի որ եղել եք պատգամավոր, որ տնտեսական մեկնաբան եք, տնտեսությամբ զբաղվում եք, տնտեսության խնդիրներով, տեսեք, գործարարի համար, հատկապես խոշոր ինստիտուցիոնալ ներդրողի համար, Հայաստանի դիրքավորումը ձեր կարծիքով պարզ է, լինելով ինչ-որ ունիկալ իրավիճակ է, լինելով ԵԱՏՄ անդամ, օրենք ընդունել, որ երկիրը ձգտում է անդամակցել Եվրամիությանը, եւ դա մեծ հաշվով խնդիրներ է առաջացրել նաեւ Ռուսաստանի հետ հարաբերություններում եւ ոչ միայն դա օրենքը ընդունվել է 1 տարի առաջ, խնդիրները առաջացել են մի քանի ամիս առաջ։ Բայց այնուամենայնիվ, հա, երբ որ գործարարը նայում է նման ինդիկատորների, թե չի նայում։ Հատկապես այս իրավիճակի սկզբում գործարանները շատերը արդեն սկսեցին ոչ թե մտածել, այլ կոնկրետ գործողություններ իրականացնել արտաքին շուկաներ, բացի Ռուսաստանից, այլ շուկաներ մտնելու ուղղությամբ, հա, դա սերտիֆիկացումներ են տարբեր տեսակի, կապերի հաստատումներ են, շուկաների ուսումնասիրություններ են եւ այլն։ Ու գիտեք, այստեղ մի խնդիր կա, իհարկե այս պահին եվրոպական կառույցների օգնությամբ մեր գյուղատնտեսությամբ զբաղվող խոշոր ընկերությունները փորձում են այսպես ոնց ասեմ, ստուգել այն քանակները, որ հիմա գնում են Եվրոպա, դրանք իհարկե ստուգողական են, այո, նրանք փորձում են այդ ճանապարհը հարթել ընդամենը։ Բայց մեր գերխնդիրը ոչ թե հենց եվրոպական շուկայում վաճառելն է իմ կարծիքով, այլ ունենալ ապրանք, որը կարող է վաճառվել նաև եվրոպական շուկայում։ Եթե մենք այդ ապրանքը ունեցանք, ամբողջ արաբական աշխարհը մեր համար բաց է։ Շատ խոսումնալից շուկա է։ Օրինակ, եթե դու արտադրում ես քո ծիրանը, որը համապատասխանում է եվրոպական չափանիշների, որևէ խնդիր չկա դա վաճառել արաբական աշխարհում։ Այնպես որ այստեղ խնդիրը կրկին որակ, քանակ եւ այլ չափանիշների բավարարելն է, որից հետո խնդիր չի լինի։ Դու ես որոշում ունես տանը, ոչ թե Լավ, եվրոպական շուկան ստանդարտիզացված է, չգիտեմ, գեր մրցունակ է, այսինքն մրցակցությունը բավական բարձր է, խիտ է եւ այլ, այնտեղ կան խնդիրներ, լոգիստիկայի հետ կապված հարցեր կան, բայց ձեր ասած արաբական շուկան մշտապես բաց է եղել, հա։ Ինչու մենք չենք փորձում մեր գյուղմթերքը նաև ելնելով դիվերսիֆիկացիայի էլեմենտար, ուրեմն կարիքներից, որ նույն ֆերմերը փոքր ֆերմերների մասին չի խոսքը, մեծ արտահանողների մասին է խոսքը, որովհետեւ ունենան որոշակի անվտանգության նաև բարձիկներ իրենց համար եւ ինչու չեն դիտարկել այդ շուկան, որն է պատճառը։ Գիտեք, դա շատ բնական, որ հիմա ասում ենք, բայց ինչի վերջի պահին, այդպես է լինում։ Մինչև խնդիրը չծագի, դու այդ խնդիրը լուծելու ուղղությամբ դժվար թե գործողություն անես։ Գործարարները գնացել են ամենաքիչ դիմադրությամբ ճանապարհով, հա։ Ռուսաստանը շատ հեշտ է, ավանդա է, տասնամյակներով շարունակ գնացել եկել են, գիտենք ովքեր են այդ բեռնատարների վարորդները, հա, իրանք այնտեղ ինչ կապեր ունեն, երբ կհասնեն, ոնց կհասնեն, իսկ արաբական շուկան դեռ չուսումնասիրված է։ Չնայած վերջին շրջանում շատ հաճախակի գործարարները աչքը գցում են դեպի հենց այդ շուկաներ, որտեղ նախ տարածքի իմաստով բավական մոտիկ է, շուկան էլ բավականին հասկանալի է, սպառման բանել է, օրինակ մենք դժվար թե մեր վերամշակող գյուղմթերքի վերամշակող ապրանքներից շատերը կարողանանք ծանոթացնել
եվրոպացիներին, հա, այսպես կոպիտ եմ ասում, Իման Բայադին այնտեղ չեն ճանաչում, բայց արաբական շուկայում դա ավելի հեշտ է դա հասցնելը։ Լավ, գործարարը հասկացանք, սովորություն ունի, ինքը սովորել մեկ շուկայի վրա, քիչ դիմադրության ճանապարհով գնալ եւ այլ, բա պետությունը պետությունը չի կարող խառնվել բիզնեսի մեջ, դա միշտ վատ Ոչ թե խառնվել, այլ հորդորել, սիրելի գործարարներ, մենք ձեզ համար բացում ենք այս եթե մենք նայենք հիմա պետության գործողությունները, դա արդեն 7-8 տարի անընդհատ ասում այդ մասին, որ Հայաստանի գյուղմթերքները պիտի համապատասխանեն համաշխարհային ամենաբարձր ստանդարտներին ու այդպիսի ստանդարտներին համապատասխանող մթերք արտադրելու համար պետք են ժամանակակից այգիներ, ժամանակակից ջերմոցներ։ Իսկ ժամանակակից այգիներ ու ժամանակակից ջերմոցները կառուցելու համար պետությունը սուբսիդավորում է։ Շինարարությունը հիմա դրանից ավել ինչ պիտի անի պետությունը։ Չի կարող ձեր բերքը վերցնի ու տանի Եվրոպա։ Դա շատ վատ հետևանքներ կունենա, եթե պետությունը սկսի խառնվել դրա մեջ։ Պետությունը ընդհանրապես պետքա միջոցներ ստե կարող են քննարկել այդ միջոցները բավարար են եղել, թե բավարար չեն եղել, կարելի է գտնել իրոք տեղեր, հա, որտեղ կարող էր աջակցությունը մի քիչ ավելի մեծ լինել։ Քննարկելու հարց է, դա էլ հաշվարկների հարց է, բայց բովանդակային իմաստով, սկզբունքային իմաստով պետությունն արել է այդ գործողությունները ու նախորոքել զգուշացրել է, որ պետքա դիվերսիֆիկացնեք ձեր վաճառքները։ Իսկ գործարարներն էլ, ինչպես ասեցինք, մինչև չի ծագում խնդիրը, իրանք այդ խնդիրը լուծելու այդքան հակված չեն։ Հետարքիր թիվ այստեղ ներկայացրեց, եթե չեմ սխալվում, տնտեսագետներից մեկը, որը ուսումնասիրել էր նաև մեր գործարարների այսպես կարողությունները, հա, եւ էլեմենտար բաներից, օրինակ, խոսքը կոմունիկացիոն նաև ունակությունների եւ հմտությունների մասին էր, խոշոր գործարանների մասին է, դրանց մի ահագին հատված անգամ email-եր չունեն։ Եթե մի հատվածն էլ որ ունի, դրա մի կտորը, չգիտեմ, Mail.ru-ի վրա է, այսպես ասած, էլի, ու այսինքն արտաքին կոմունիկացիա, չգիտեմ, ակտիվ կոմունիկացիայի մեջ լինել այլ պարտներների հետ, մեծ մասը սովոր ինչ որ կոնկրետ շուկա եւ այդ շուկայի վրա աշխատում է, ունի տրադիցիոն պարտներներ եւ իրանց հետ կա իրականում կա այդ հարցը, բայց դա էլ հնուց եկած ինչ որ մի կաստայա գործարարների, որոնք մրցակցության մեջ չեն եղել, հա, իրանք այլ կերպ են աշխատել, քվոտաներով, դաբրոներով են աշխատել, բայց հիմա կա գործարարների երիտասարդ մի հատված, որին դուք չեք փողոցում տեսնեք չեք ճանաչի իրանց, բայց իրանք իրենց կարողություններով, իրանց այս ֆանտազիաներով, հա, այսպես գործարար ռազմախով, հա, այսպես ասած, շատ ավելի ազդեցիկ են, քան նախկինները։ Դրանք շատ լավ կրթություն ստացած, այսպես շատ, ոնց ասեմ, դաստիարակված, այսպես երիտասարդ գործարարներ են, այո, որոնք հիմնական, եթե նայեք նոր ջերմոցների, նոր այգիների, սեփականատերերի, իրանք հենց այդպիսի մարդիկ են։ Եթե դուք ինձ հարցնեք, ես ինչ ջերմոցումն է, ես կարող եմ ասել այդ մարդու անուն ազգանուն, տեղը չեք բերի հետո։ Երիտասարդ գործարար։ Բայց մեծ արտադրանք։ Այո, բայց շատ լուրջ արտադրանքներ ունեն, լուրջ։ Լավ, մյուս հարցը Եվրամիության աջակցության մասին է։ Երեք արդեն հաստատվեց հայտարարվեց դրա մասին Ուրսուլա ֆոն դեր Լայենի այցի ժամանակ, որ Եվրամիությունը 52 միլիոն եվրոյի աջակցություն է տրամադրում Հայաստանին, տնտեսական դիվերսիֆիկացիայի մեկ շուկայից կախվածություն նվազեցնելու համար, արտահանման զարգացման գործակալություն նաև ստեղծելու համար, եւ երկրորդը մեծ հաշվով բացում է նաև իր շուկան հայկական գյուղմթերքի համար։ Հայաստանից Եվրամիություն արտահանումների 80%-ի համար զրոյացնելով գրեթե մաքսատուրքերը։ Այս առումով էլ Հայաստանը ունիկալ է, սա էլ ժամանակավոր միջոց է, ունիկալություն նրանում է, որ այլ մաքսային միության մեջ գտնվող երկիրը մեկ այլ մաքսային միության հետ ունենում է զրոյացված տարիֆներ, այսպես ասած, միակողմանի, հա։ Սա
Լավ, Եվրամիությունը շուկան բացեց, գումարը տվեց։ Մեր գործարարները, մեր ենթակառուցվածքները պատրաստ են նրան, որպեսզի մենք կարողանանք վաղվանից, մյուս օրվանից կամ չգիտեմ մեկ ամսվա մեջ իսկապես արտահանումներ սկսել, մեծ ծավալի արտահանումներ սկսել եվրոպական միության շուկաներ։ Ոչ, մեկ ամիս, մեկ շաբաթ դա ռեալ չի, որովհետև կա այդ մթերքի պահպանման խնդիրը, մինչև ուրիշ ձևեր պահպանվում, ուրիշ տեղ տանելու նպատակադրում կար, չէ, սա վնասների որոշակի փոխհատուցման խնդիր ունի մեկ, դրանով կառավարությունն է զբաղվում մեծացնելով մայր գումարի վճարման այդ ժամանակահատվածը, որպեսզի այդ վարկերը, որոնք սուբսիդավորվում են, խնդիրներ չառաջացնեն, ինչ վերաբերում է այդ անմաքս ներմուծման մասին, հենց դրա մասին է ասում, համար շատ անակնկալ էր, որ Եվրոպան կարողանում է այդպես արագ ու այդպես կայծակնային որոշումներ կայացնել, բայց դա էլ հենց այն նոր ճանապարհներ հարթելու համար, ոչ թե այդ մեծ ծավալները ապահովելու, որովհետև օրինակ եթե մենք նայենք Ծիրանի, դա Հայաստանն ամենախոշոր աշխարհում տասնյակի մեջ է մտնում Ծիրանի արտահանումներով, այո, արտադրությամբ, չգիտեմ, արտահանումը չեմ տեսել, արտադրությամբ այստեղ այս արտոնությունները, որ տրվում են հենց այդ առաջին խմբականակները ուղղակի տանելու առաջին ցանկացած տեղ, եթե դուք ինչ-որ բան եք մեծ արտահանումներ եք նախապատրաստում, նախ սկսում եք փոքր պարտիա ուղարկել, հաշվում եք ճանապարհը ծախսը, ճանապարհին ինչ խնդիրներ են առաջացնում, որ սահմանային կետում է ինչ-որ խնդիր առաջանում, չգիտեմ, մեքենայի քաշը ինչպիսին պիտի լինի, այդ անիվների վրա ճնշումը ինչքան պիտի լինի, հազար մի բան, մի քանի անգամ ուղարկելուց հետո նոր դու կարողանում ես պլանավորել քո արտահանումը, այդտեղ անկախ նրանից մթերք է դա, թե մթերք չի, մթերք ունի պահպանման ժամկետ, եթե մեր գործարարները արդեն նույնիսկ սովորեն, որ ճանապարհը լավն է գնում են, կգա ասենք օգոստոս-սեպտեմբերի ժամանակ արդեն Ծիրան չկա։ Այդ է խնդիրը։ Սեզոնային բնույթ։ Հայաստանը պատրաստ է նրան, որ օրինակ այս սահմանափակումները նախ լինեն երկարաժամկետ, հանկարծ եթե դրանք դարձան երկարաժամկետ, եւ երկրորդը արդեն տնտեսագետներ կան, խոսում են նրա մասին, որ պետք է նաև պատրաստվել նրան, որ դրանք կարող են տարածվել այլ ոլորտների վրա, օրինակ, չգիտեմ, էներգետիկ ոլորտ, ֆինանսական ոլորտ, նման սցենարների պատրաստ է Հայաստանը։ Այսպես ասենք, պատրաստվելու խնդիրը գյուղմթերքի արտահանման առումով պատրաստվելու խնդիր չկա, պետք է ուղղակի դիվերսիֆիկացնել, որակը բարձրացնել, քանակը մեծացնել, կարողանալ քանակը կուտակել մանր արտադրողներից ու մտածել արտահանումների մասին։ Էներգետիկայի առումով այստեղ լուրջ է խնդիրը, ամենալուրջ խնդիրը դա գազն է։ Հիմա ինչ որոշումներ կկայացվեն, ոնց կկայացվեն այդ որոշումները, ճիշտն ասած, սա երկկողմանի մեդալ է, այստեղ երկու կողմ ունի։ Ռուսաստանը ինչ որ բան, այսպես ասենք, Ռուսաստանը կնախընտրի ամեն ինչ կորցնել, թե կորցնել ավելի քիչ բան։ Օրինակ, եթե գազի մասին ենք խոսում, բաց ենք խոսում, եթե գազը կա Գազպրոմը, գազը չկա Գազպրոմ։ Էական չի, այո, էական չի այդտեղ ինչ պայմանագրեր են կնքվել, ոնց են կնքվել, ինչ են կնքվել, այստեղ կոնկրետ թշնամական գործողություն է լինելու Հայաստանի դեմ, եթե որոշում կայացնի, նման որոշում կայացվի, դրա պատասխանը պետք է նույն կերպ տալ։ Այստեղ իրավական կողմերին հարցի կարծում եմ այդքան էլ պետք է ուշադրություն չդարձվի։ Հասկացա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Civil and Business տաղավարում ես զրուցեցի Հայկ Գևորգյանի հետ։ Առողջ եղեք։ Կհանդիպենք։